Էն ամենահին կգնամ, հա։ Հա։ Հինգերորդը սենց բան էլ տամ ձեզ։ Այ, այսքան։ Okay, մերսի։ Ձեզ էլ։ Ինչ կա, ժողովուրդ։ Alright, թարմ բենզին, check։ Թեթև տրաֆիկ, ոչ check։ Իրականում չեմ կարծում, որ թեթև կլինի տրաֆիկը։ Ըստ այդմ մտածում եմ, մենք մի հատ թազա տրուկ կփորձենք այսօր, ժողովուրդ։ Գիտեմ, շատերը ասում եք, որ հա նույն ճանապարհով եմ գնում գալի, ու վիդեոները անհետաքրքրանում են գնալով։ Ու կարող է տես մոմենտ կա իրականում։ Դրա համար այսօր Shell-ից ենք սկսում, ժողովուրդ։ Թարմ բենզին։ Holy shit, այս ֆուրգոն ոնց որ задնիով կար, տարօրինակ դիզայներ։ Alright, ու մենք ճանապարհին ենք։ Ու դեմը ոնց որ ծանր է, ու իմ մոտ հիանալի միտք կա։ Քանի որ սաղ վաղ նույն ճանապարհն է, իսկ մենք չենք սիրում սաղ վաղ նույն ճանապարհը ցույց տալ, կամ այս անգամ չենք ուզում։ Մտածում եմ, вообще ձեզ կարող Սիլիկյանը ցույց տանք այս անգամ, ժողովուրդ։ Ինձ իրականում դեպի Սուրբ Սարգիս է պետք գնալ, իսկ այդ լրիվ հակառակ ուղղությամբ է, բայց ընդ ճանապարհը լավն է լինելու ու մնացած առումներով պիտի որ հավես ելնե ես եմ։ Այս պահին էդ է, իրականում չէի մտածում, որ վիդեո կնկարեմ այսօր, բայց քանի որ այս Իսակովը գնալով դառնում է ասենց անհասկանալի փողոց, որտեղ հետ գնալը պրոստը չի լինում, պետքա թազա ճանապարհներ գծել, ժողովուրդ, թազա կրկնվող 50 անգամ նույն վիդեոներում ճանապարհն ա պետք գծել։ Օպա։ Ու այս անգամ այդ կլինի Սիլիկյանը։ Մենք կվարտալ ենք դուրս գալու ու այդ կվարտալով տենանք ինչ ենք կարող անենք։ Ա։ Alright, so մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Մուզիկան միացրեցի։ Իսակովը պրոստը անտանելի է դառել էս հետ գնալը։ Ամեն անգամ ինքը ուղղակի սս կես ժամ պռոբկի մեջ ես լռվում։ Ու ինչ որ նեղացել էլ է իրավիճակը այդտեղ։ Խռովել է, էլի։ Նեղացել էլ է, ոսես ինքը նեղ են այդ ավտոները, այդ գրոբնի ավտոները, որ սս չես ճոգում, ինչա, խիա տենց, արանքներով չի լինում գնալ, բան։ Ստել է ինչ որ խտացել։ Ուֆ, ուֆ, вообще ես այս ճանապարհներից շատ գոհ չեմ, անկեղծ որ ասեմ։ Ինձ տպավորություն է ոնց որ են GTA-ում որ կարում ես ընտրես տրաֆիկը խիտ լինի թե չէ, այդ վիճակներն է։ Ու ասեմ, եղանակը շատ տաք չի իրականում։ Այս պահին 14 է ցույց տալի, բայց չոտը ցուրտ է, ժողովուրդ։ Այս նշանակում է ես տուն եմ գնալու ու մի կես ժամ եռման դուշ ընդունեմ։ Մեր выходը էս է։ Այս արանքում ոնց որ միշտ ես բոլորին կանչ կանեմ, քանի նայում եք այս վիդեոները, ժողովուրդ, մի հատ կոմենտ գրեք, դուք մոտո քշում եք արդեն թե չէ, սկսել եք դեռևս թե չէ։ Օ, մի սկուռ շատ ցածր ենք, շատ բարձր։ Okay, այս կտորը իրականում ինձ դուր է գալիս, ստեղ փողոցները լեն են համեմատաբար, լարեր համարյա չկան համեմատաբար, բայց ոնց կարա չլինի այս երկրում լարեր, չէ, հոսանքի, որը շատ է այդ ազդում իրականում։ Դե rider-ն է բան գտավ բողոքելու, սաղ օրը բողոքում է, որ սենց ունենց, չէ։ Քարի դու կանգնի, այ հիմա մենք կառաջանանք։ Բում։ Հասկանում եք, մոտոն արանքներով քշելը արագության հարցը չի ու ռիսկի մենակ, ինքը խելամիտ քայլեր անելու հարցն է, ոնց ճիշտ քեզ ինչ անես, ոնց անես, որ սենց ժամանակ շահես, բայց միաժամանակ չկոտորվես, էլի, ես իմ։ Ու ես այն դեից եմ վախում իրականում, անկեղծ որ ասեմ։ Հետաքրքիր է, այդ բացել են։ Ոյ, ոյ, ոյ։ Ստե էլ արդեն պրոբկա։ Oh shit։ Խե ստե պրոբկա կա, օրենք խախտենք ու լիքը կեղտի մեջ հայտնվենք, что ли։ Ամեն տեղ է պրոբկա, ժողովուրդ։ Ասենք իրոքից պրոտիվով, հա։ Մարդկանց հեռուստին նայում ես, արդեն պարզ է դառնում, ով ինչ է շնչում։ Այ, պոլիսը մտավ, կարող է մենք էլ մտնենք։ Մտանք։ Ստե շուտվանից չեմ եղել ես ու չեմ պատկերացնում ինչ ակնկալել։ Ուֆ, այդպես բան պետք չի ակնկալել։ Հաստատ ճիշտ մտանք մենք։ What the fuck are we doing here, man? Ինձ թվում է մենք ինչ-որ միտեղ սխալ ենք մտել, ժողովուրդ։ What the fuck, հեսա ճանապարհը պրծնում է։ Ասֆալտը շատ լավն է, բայց զատո։ Oh, shit. Oh, shit. Are we doing this? Ես չեմ կարծում, որ սես ճիշտ եմ, ժողովուրդ։ Չէ, մենք կֆռանք ստեից։ Ու իրականում կարող է ստե հենց կանգնենք։ Մեզ այնտեղ պետք գնալ, ժողովուրդ։ Բայց քանի որ մենք Look who's here, man! Look at this guy! One sec, bro. What's up, man? Ինչ կա։ Թույն, bro, թույն։ Հանգցնեմ, խոսանք մի քիչ։ Քշում ես։ Ինչքան մարդ կա, իրանց հետ ես դու։ Ստեղ ճամփա կա, հա, ներքև ինչ-որ, բայց զիբիլ ա այդմ։ Hello. Benzin. Benzin. Shell. Aeroport. What's up, bro? Ոնց ես, Վիկտոր։ Թույն, դու ասա։ Էտանք։ Էտանք մի հատ շելվել։ Ես արդեն շելվել եմ պրոստը մի տակ, так что էտանք։ Պլանների փոփոխությունը, ժողովուրդ, սենց ա լինում։ Մերսիներ։ Այ, այ, այ։ Զատո տեսարանը շատ լավն է, բայց Բիշկեկը հենց եմ սիրում։ Alright։ Մեր պլանը հիմա, ինձ թվում է սաղը տենա լսեցիք, որտեղ սաղ գոռալով խոսում էին իրար հետ։ Մենք գնում ենք աերոպորտի Shell։ Այնտեղ արդեն քանի օր է երևի թե չեմ եղել։ Ստե գծանշումը Ստեղի գծանշումը զիբիլ է։ Գծանշումը լրիվ զիբիլ է։ Alright, մարդկանց պիտի ձեռով ոտով սովորացնես։ Է, ինչ արա ժողովուրդ, էդ էլ մեր երկրի նյուանսն է։ Ընկեր, ինչ ես անում։ Մարդիկ ոնց որ ուզում են կոնկրետ սես բռնես ու այն բանից անես։ Ես արդեն նորմալ ձևով երևի խոսամ, որ մարդիկ, չգիտեմ, շատ չնեղվեն, բայց արա այս ազգի մեջ ցես փթիլներ կան, որ կոնկրետ նեղել են ուզում։ Մեկ է ժողովուրդ, այս թեմայով ասեմ, մենք հիմա վրոցի 4 հոգով քշում ենք, ու շատերը կարող են նեղանալ, որ այս թեմայից ասում եմ, բայց մենք շուտով պլանավորում ենք լիքը կայֆոտ իվենտներ անենք, բան, սենց հավես բաներ ենք անելու վրոձի։ Ու մեզնից գալիս է, մեզնից գալիս է նաև խոսանք, թե թմավոյ ոնց են մարդիկ քշում, որտեվ այս պահին այս մեր թիմը քանդվել է վրոձի։ Ու ես մեծ սիրահար չեմ այդ ամեն ինչին։ Իրականում ուզում եմ վիդեո նկարեմ կալոնայով քշելու, որտեվ ինձ թվում է մի բան, որ այս տարի լինելու է, այդ երթեր են։ Holy shit, այդ վիբրացիաները, holy shit։ Մարդիկ ստե ավելի բարձր աստիճաններ են արել, քան թե Նորավանքի աստիճաններն է, ժողովուրդ։ Ինձ թվում է մենք կալոնայով քշելու թեմաներ այս տարի ավելի շատ ենք ունենալու, չնայած որ ես չեմ սիրում вообще կալոնայով քշել, ու չեմ սիրում вообще մարդկանց հետ քշել։ Այս թեմա ինձ թվում է պետք է քննարկել, ձեզ ձևը սովորացնել, ասել ինչն է կարևոր, ուշադիր լինել ինչին չէ, ոնց անել, որ ընդհանուր մարդիկ իրար հետ լինեն։ Մենք այս պահին բաժանվել ենք 3 կտորի ու իրականում կասեմ, հենց այդ այն ամենակարևոր բանն է։ Եթե կալոնա դու երբևէ չես վարել կամ տարել, то իրականում չես է կարենա շատ բան անես, մերսիներ։ Ու շատ դեպքերում այդ ամեն ինչը դառնում է նրան, որ տիպը դե ով հասնում է, ով կարում է, ուր հասնում է, սես վիճակներ։ Ու ես դրան բավականին դեմ եմ, ժողովուրդ։ Իրար հետ ենք քշում, ուրեմն իրար հետ ենք քշում։ Մի բան որ մեկին եղավ, ինչ որ մի հատ հայվան մեկի դեմը կտրեց բան, սաղովի չլնես, որ սես քաշես մի անգամից ասես ախպեր խես ես բան անում, ոչ թե մի կեսը գնա, մյուս կեսը մնա, այն մեկը ընդ է խոսքի, այն մեկին ընդ է նեղեցին, այս մեկին ստե ինչ որ մի բան եղավ։ Այդ ամեն ինչը պիտի մի քիչ բան լինի, էլի, ես եմ։ Մերսիներ։ Կամ էս փթիրը որ խոսքի հեռախոսով ախպեր խիլ։ Գնալով ստեմ նեղանում է իրավիճակը, աշկիս ավարիա ա եղել, թե ինչ։ Օպա, ստե ինչ որ իրոք էլ շատ է խտանում ամեն ինչ։ Շատ ծանր է ինչ որ։ Լրիվ։ В общем, մի քիչ ամեն թեմայից, ժողովուրդ, ամեն թեմայից կտոր մը։ Եթե այդ թեման իրական կարող նաև քշելու, որտեվ ես ուզում եմ առանձին վիդեո նկարեմ, իր գրաֆիկով, բանով, սխեմայով ցույց տամ ձեզ սա։ Եթե այդ ամեն ինչը կարծում եք օգուտ կտա այս երկրում կամ ձեր համար, ժողովուրդ, կոմենտ գրեք, ես անպայման այդ վիդեոն առանձին կնկարեմ բոլորիդ համար։ Մեծ հաճույքով պրիտոմ։ Ես вообще այս ամեն ինչ մեծ հաճույքով եմ անում։ Ու շատ կարևոր է դուք է հաճույքով լայքեր անեք, կոմենտ գրեք ու ամենակարևորը նաև subscribe լինեք, որովհետև այդ ամեն ինչը օգնում է մեզ այս ամեն ինչում, ամեն տեսակի գործունեություն ծավալելու մեջ։ Կարելի է կանգնել հենց այստեղ։ Բում։ Այսօր փաստորեն մենք առաջի անգամ սես properly վայելում ենք մոտոներ, չէ, էլի ա եղել, էլի ա եղել, ու ես այս պահին ֆիլմ խեմ ասում առաջի անգամ։ Չէ, ես լսել եմ արդեն։ Ես հենց Shell-ից էի ընդ հայտնվել։ Ձեռնոստերով չես սառում։ Չէ։ Ես սրանք ամառն եմ հագնում։ Yeah։ Դու թյուն արիր, թե չէ։ Արել ես թյունը։ Զենը փոխվել է, չես տենա։ Ա, չէ, չէ իրակ։ Քո մոտոն չի տաքանում քշելուց։ Եթե չի տաքանում, դե էստե, օքեյ, իմն է այդքան շատ չի այսօր տաք, բայց կարաս տաքանաս։ Yeah։ Ինքը ռադիատոր ունի вообще, հա։ Okay։ Հենա, երևում է։ Yeah։ Oh yeah, հենա, այս բանը չէր թողում տենայի։ Քանի ձիավժա ինքը։ 7-8։ 27 կլինի։ Քանի կուբա այսինքն։ Okay, 250։ Fair enough։ Ամեն առումով հա տրասի վրա Եմ գնում ամենաշատը բետոնկին։ Այդքան բացում է, հա։ Okay։ Թույն, քեզ ասեմ կշիռն էլ ա դեր խաղում, ասենք դու որ քանի կիլո կլնես, մի 38, 42, այ որ ասենք մի 60-80 լնես, լրիվ ուրիշ ձևի ա ինքը զգացվելու։ Դե հա։ Yeah։ Այդ լավ առումով եմ էլի ասում, տիպա ամեն մարդ իր մարմնի չափով որ մոտո ա ընտրում, լիքը դեպքերում, ասենք իմ բանը, բывший ընկերուհիս բանը R3 էր քշում, ինքն էլ լավ նիհար, մի քիչ քեզ դες փով կլներ, բայց այդ R3-ով ինքն ըստ կայֆը էր իրան զգում, 40 ձիауժ է, բայց սս հիանալի էր, էլի, ավելի շատ как бы արդեն հա, քմահաճույքի համար կարաս անես։ Ես իրեն սիրում եմ իր թեթևության համար, որովհետև իմ քաշի հետ մի քիչ իմ համար ծանր մոտ։ Հա, այս կողմ բրթելը, չգիտեմ, բորձուրից հետ քաշելը, բան։ Yeah։ Որ բոյսը չի հասնում։ Ահա։ Հա, որ ոտերով դնես ու սսպուն։ Yeah։ Իրականում որ մարդիկ մի քիչ այտենց մտածելով շարժվեն էս երկրում, շատ մարդ ճիշտ մոտո կառնի ու կվայելի, ոչ թե կառնի մի բան, կկոտորվի մի տարի ու տես հետո կասի լավ, ինչ որ այս ինչ էր։ Ուզում եմ փոխեմ, բան վերցնեմ, ZX4R։ Okay։ Դա սանխիչ ես։ Մի հատ է, թե երկուսը։ Մի հատ է։ Okay։ Բայց չի հասնում նրան, օրինակ։ Ասենք թաթերից վրա եմ կանգնում, ասենք ավելի լավ է չքշեմ, քան թե տանջվեմ այդ մոտի Հաստատ։ Այդ ուրիշ նյուանս է կա, ZX6-ը որ քշում ես քաղաքում բանում, ինքը նույն այս մոտոն չի ու պրոստը ավելի արագ, կամ նույն ZX4R-ը չի ու պրոստը ավելի արագ։ Ինքը լրիվ ուրիշ մոտ է, լրիվ ուրիշ գլխացավանքներով։ Էլ այն ամենօրյա կայֆը, որ դու ասես, հա, թափով իջնում կենտրոն գամ, ինչ որ սես բաներ, էլ չես ուզենալու տես բաներ անես։ Հենա, ես այսօր շաբաթ օր ա, ու ասենք, էս եմ հանե, որտեվ սպորտերը որ հանեի, չէր լինելու քշել ոչ մի ձև։ Էս արանքում ես այնքան էի ներվայնանալու արդեն, որ խիտ էր ստե։ Է որ ասել էին, էլ խեմ вообще մոտոն հանե, էլի, որ ինչ անեմ, ստե պրոբկում լրվեմ։ Ու իրա հայլիների պոզիցիան է, ասենք, սրանով որ ոնց քշում ես, վստահ եմ քոնն է այդպես կլինի։ Ոնց քշում ես, դու կողքերը թակ անում ես տենաս, ստե ավտո ա, ստեն։ Սպորտ բայկերով չես կարող вообще տենաս այդ ամեն ինչը։ Շաղոն ես եմ։ Alright, ժողովուրդ։ Այս թեմայով ես բացում եմ իմ health-ին, հանում եմ իմ կասկան ու ինձ թվում է սաղդ լայք անեք ու կոմենտ անեք, ես դե վիդեո եմ ձեռի հետ նկարում էլ, բարի ախորժակ, կստացի։ Ու եթե շարունակություն լինի, ես իհարկե կնկարեմ, բայց даже այսքանով էլ, в принципе, մի թեթև լավ խոսացինք, մի թեթև հավես ընկերների տեսանք, մի թեթև Տիկոն անհետացավ, հա, չէ, բենզին ա լցնում ու տենց, ինչ ա պետք ավելին շաբաթ օրով էս երկրում, չէ՞։ Է։ Ooh, baby, ու մենք էլի էս հազարի վրա ենք, ժողովուրդ։ Ու մեր դեմը էլի ավտո, մի տոննա։ Սպասենք, սաղ անցնեն։